Աշխատանքային էթիկա ամենակարևոր թոփիկն է HR-ի եւ մենեջմենթի համար, բայց դա ցավոք Հայաստանում շատ անտեսված։ Ողջույն, ես վերադարձա եւս մեկ կարևոր թեմայով՝ կազմակերպական էթիկա, organizational ethics, business ethics կամ work ethics տարբեր կերպեր ենք անվանում։ Թեման շատ կա ակտուալ է եւ HR-ում եւ մենեջմենթում, սակայն ցավոք մեր երկրում Հայաստանում մի փոքր անտեսվածներից եւ քիչ ուշադրություն դարձվածներից։ Ինչ է կազմակերպական էթիկան եւ ինչու է այն աչքապ կարևոր։ Ինչու է ՄՌԿ-ն կարևոր կազմակերպական էթիկայի ձևավորման ճանապարհին։ Էթիկական սխալների օրինակներ, գործիքակազմ կամ ինչպես կառուցել էթիկապես ճիշտ աշխատանքային միջավայր եւ վերջում ինչպես չափել կազմակերպական էթիկան։ Սահմանենք. կազմակերպական էթիկան հայտնի է նաեւ բիզնես էթիկա անվանումով, արժեքների, սկզբունքների եւ ստանդարտների որոշակի միքս է, որն ուղեկցում է անհատների եւ մարդկանց տարբեր խմբերի վարքը կազմակերպություններում։ Այլ կերպ ասած, սա վարքագծի գիտությունն է, յուրաքանչյուր աշխատակցի կոնտեքստում եթե նայենք, իմանալ որն է ճիշտ եւ որը սխալ, կարողանալ ինքնադրսեւորվել ճիշտ կերպով եւ բնականաբար տարածել նույն ճիշտ ինքնադրսեւորումը եւ վարքագիծը այլոց շրջանակում։ Սովորաբար կազմակերպական էթիկայի կանոնները շարադրված են Code of Conduct, վարքագծի կանոններ կոչվող դոկումենտում, որը որ սահմանում է բոլոր արժեքները, նորմերը եւ այն վարքագծի բնութագրիչները, որին պետք է հետևեն բոլորը։ Սակայն ոչ միշտ է, որ տվյալ դոկումենտի առկայությունը ապահովում է ընկերությանը էթիկական սխալներից եւ խախտումներից։ Եվ հենց այստեղ է, որ շեշտադրվում է HR թիմի ներկայացուցիչների ներգրավվածությունը եւ կարեւորությունը։ Ինչպես բիզնեսի եւ կառավարման մնացած օղակներում էլ, այստեղ էլ ՄՌԿ դերը եւ ռազմավարական է եւ փոփոխությունները կառավարելու եւ սպասելիքները հասկանալու։ Ու ես սիրուն բաներ ասացի։ Հիմա բացատրում եմ։ Որպեսզի էլ ավելի շոշափելի դառնա թեման, եկեք դիտարկենք էթիկական սխալների եւ խախտումների մի քանի օրինակ։ Խտրականություն առաջանում է երբ անձին կամ մարդկանց խմբերին անարդար կամ անհավասար են վերաբերվում, հիմնվելով օրինակ նրա տարիքի, կրոնի, ռասայի կամ սեռի վրա։ Թունավոր կամ տոքսիկ աշխատավար, երբ չարակամ, նեգատիվ եւ ճշնամական դրամադրվածություն ու պահվածքը դառնում է ընկերության հիմնական նիստուկացի մի մաս, ընդհանուր առմամբ ստեղծվում է ոչ առողջ միջավայր։ Անարդարություն, փոխհատուցման եւ վարձատրության համակարգերում գենդերային տարբերության պայմանավորված։ Այսինքն, այն փաստը, երբ կանայք շատ հաճախ ավելի քիչ են վարձատրվում, քան տղամարդիկ, սակայն միաժամանակ մատուցելով նույն կամ նույնիսկ ավելի մեծ արժեք ընկերությանը։ Հավաքագրում. Այստեղ եւս հաճախ հանդիպում ենք կողմնակալության, այն է, անգիտակից ռասիզմը, տարիքային խտրականությունը, սեքսիզմը, որոնք այո, անգամ 21-րդ դարում բավականին տարածված են գործատուների շրջանակներում։ Մեկ այլ օրինակ՝ տեխնատուների եւ նրանց տվյալների շուրջ գաղտնիությունը։ Օրինակ, զանգահարել քո ընկերոջը, կարծիք հարցնել ներկա աշխատակցի մասին, միաժամանակ խախտելով նույն աշխատակցի, այսինքն մեր տեխնացուի, աշխատանքի փոփոխման մասին որոշումը գաղտնի պահելու իրավունքը։ Առհասարակ հավաքագրման մեջ էթիկական խախտումների բավականին տարբեր օրինակներ կան, օրինակ տեխնացուներին մերժելը սուբյեկտիվ պատճառներով եւ նրանց հնարավորություն չտալը անգամ ինքնարտահայտվելու եւ հանդիպելու։ Մեկ այլ օրինակ, երբ որ քո տեխնացուների բազայից որոշակի ռեզյումեներ կամ տեխնացուների տվյալներ ուղարկում ես մեկ այլ ընկերության ներկայացուցիչին, այսպես ընկերական օժանդակություն որպես առանց դա նախապես տեխնացուի հետ համաձայնեցնելու եւ շատ այլն։ Ինչպես արդեն նշեցի, ցավոք հավաքագրման մեջ էթիկական խախտումների ալիքը բավականին մեծ է, այդ իսկ պատճառով գուցե հետագայում այս թեմային էլ ավելի մանրամասն եւ առանձին անդրադառնանք։ Կատարողականի կառավարման մեջ ֆավորիտիզմը մենեջերների կողմից, երբ կան սիրելի եւ ոչ սիրելի աշխատակիցներ ու սիրելիները տարօրինակորեն լավ արդյունքներ, երբեմն նաեւ լավ բոնուսներ եւ փոխհատուցում են ստանում։ Ավելի ընդհանրիկ օրինակ աշխատակիցներից՝ աշխատաժամանակը կամ կազմակերպության մնացած ռեսուրսները անձնական նպատակներով օգտագործելը։ Այս գիտես որն է, որ օրինակ քո համալսարանի դավթարները բանը կազմակերպության պրինտերով է ստպում ու ոնց որ դա ինչ է պետքա լիներ։ Կամ գործի ժամին 667 անգամ կոֆե ես խմում 10 րոպեանոց։ Ու հետո էլ 5 րոպե recover լինում, որ վերադառնաս գործ։ Հաճախորդներից որոշակի նվերներ ընդունելը աշխատանքը էլ ավելի արագ կամ էլ ավելի որակյալ կազմակերպելու համար։ Այս էլ սովետական, պոստսովետական բամբաներ կեքնո Ռաֆայելոները։
Ցավոք, շատ-շատ այլ օրինակներ կան, որոնք որ առօրյայում մեր աշխատանքում պատահում են։ Սովորաբար երկու տարբերակով է լինում. կամ չենք նկատում, ու իրոք չենք նկատում, կամ էլ նկատում ենք ու բավարար ուշադրություն չենք դարձնում, սակայն հետագայում մեր էթիկական սխալներն ու խախտումները վերադառնում են էլ ավելի նեգատիվ եւ էլ ավելի անկառավարելի ալիքների տեսքով։ Ուրեմն այս էպիզոդում ինչ քննարկեցինք։ Ինչ է կազմակերպական էթիկան, ինչու է դա այդքան կարևոր, որն է ՄՌԿ-ի դերը կազմակերպական էթիկայի ձևավորման ճանապարհին, ինչպես նաև էթիկական սխալների օրինակներ։ Բնականաբար ձեզ մոտ հարց է առաջանում, իսկ ինչ կարող ենք անել էթիկական սխալների հետ կամ ինչպես ստեղծել էթիկապես ճիշտ աշխատանքային միջավայր։ Այս հարցին, ինչպես նաև թե ոնց ենք չափում մեր էթիկական վարքագիծը եւ միջավայրը տվյալ ընկերությունում, կանդրադառնանք հաջորդ էպիզոդին։ Այնպես որ հետևեք մեզ YouTube-ում, սեղմեք subscribe կոճակի վրա, ռուսերեն ոնց է subscribe-ը։ Պատպիսացը կոճակի վրա, որպեսզի բաց չթողնեք մեր բոլոր գալիք էպիզոդները, կհանդիպենք։